1700 տարի առաջ քրիստոնեությունը մուտք գործեց Հայաստան։ Այն երկրորդ անգամ մուտք գործեց 106 տարի անց մարդու աչքի եւ ենթագիտակցության վրա Մաշտոցյան տարի գաղտնի հմայքի շնորհիվ։ Աստվածաշնչյան առաջության 6 օրերը կարգավորված դիեզերական գիտելիք են, որը որպես համակարգ օրինաչափ հաջորդականությամբ գործում է գոյություն ունեցող ամեն ինչի մեջ։ Ինչպես յուրաքանչյուր ժողովուրդ, այնպես էլ հայ ժողովուրդը ունի իր աշխարհաճանաչողական մտածողության մոդելը, որն արտահայտվում է համակարգված գծապատկերային խորհրդանիշներում։ Ժայռապատկերներում հանդիպող նշանագրերը դրանց նախնական արտահայտությունն են։ Գաղափարագիր նշանագրերը, ինչպես եւ յուրաքանչյուր մշակույթ ներկայացնող այբուբեն, գրում է աշխարհի աստվածային կառույցի ընկալումը։ Հայոց գրերի մասին հսկայական գրականություն կա։ Գրել են ամենատարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, կուտակվել է հսկայական նյութ։ Կարծիքներ կան այն մասին, որ հայոց գրերի որոշ մասը կամ անգամ ամբողջությունը արտացոլված է հայկական լեռնաշխարհում հանդիպող ժայռապատկերներում։ Այդպիսի փորձերը բազմաթիվ են եւ բավականին հեղինակավոր մարդիկ զբաղվել են այդ հարցերի քննությամբ։ Կան հակասական տեսակետներ, հակասական մոտեցումներ եւ նկատվում են որոշ ծայրահեղություններ։ Եթե օրինակ ժայռապատկերներում հանդիպում են որոշակի տառեր, որոնք նման են հայոց գրանշաններին, ապա առաջին հերթին պետք է ապացուցվի, թե ինչու է այդ տառը այդպես հնչել։ Կա արդյոք որևէ կողմնակի ապացույց։ Եվ ահա ես քննելով որոշ տարրեր, ցույց տվեցի, որ այդպիսի զուգահեռներ յոք կան։ Փաստորեն, եթե նկարված է խոյանշան կամ խոյ, դա նշանակում է, դա պետք է հայերենում հնչեր «ար»։ Հետևաբար այդ խոյանշանը հենց «արել» հնչել է, և իրոք հայոց գրանշաններից առաջինը հնում հնչել է «ար», ոչ թե պարզապես «ա»։ Ինչպես ցույց է տալիս նրա, ասենք, «այ» բանունը, որ ծագում է «արբ» ձևից։ Նույն կերպ էլ, եթե ասենք այդ ժայռապատկերում հանդիպում են կենդանիների հետ միասին մարդիկ, այդ նույն նշանը պետք է հնչեր «ար», որպես մարդ, արարած, էակ։ Այսինքն մենք ունենք արդեն որոշակի կամուրջ 6000 տարի առաջվա ժայռապատկերներից մինչև 5-րդ դար, այն առումով, որ ելակետային նյութը, հումքը գրանշանների արդեն իսկ եղել է ուրեմն հնագույն ժայռապատկերներում։ Դրանց թիվը իհարկե սահմանափակ է այդպիսի գրանշանների, որոնք վկայված են, բայց իրենց հետագա աստիճանական զարգացման ընթացքում կարող էին լրացվել այլ տարերի եւ մշակվել այլ տարերի կողմից։ Այն կարծիքը կա, որ ստեղծվել է շատ վաղուց, այսինքն դերևս ժայռապատկերների վրա կան տարատեսակներ, որոնք որ նմանեցնում են, ասենք, մեր եղած հիմիկվա մաշտության տարերին, եւ կարծիքը ստեղծվել, որ դրանք նույն տարատեսակներն են, նույն տարերն են։ Ես համոզված եմ, որ դրանք նույն տարատեսակները չեն։ Ուղղակի երբ որ պատրաստի տարատեսակը կա, մենք հեշտությամբ համեմատում ենք եղածը, ասում ենք, այ նման է այն, բայց այդ այն չկար, այն ստեղծվել է հետո, այն ստեղծվել է որոշակի գիտելիքների խորհրդի հետևանքով։ Հետևաբար այդ տարատեսակների նմանությունը, որ կա գեղամա լեռներում, դրանք ուղղակի գաղափարանշաններ են, որոնք ոչ թե տար են, այլ մի ամբողջ պատմություն կարող է դրա տակ թարգմանված լինի, մի ամբողջ խորհրդանիշ, ասենք, շրջանը բոլոր ժողովրդների մոդել արեկակի խորհրդանիշ է, պաստորեն։ Շրջանը նաև տիեզերքի խորհրդանիշ է։ Հետևաբար նա խորհրդանիշ է դառնում, ոչ թե դառնում է տարատեսակ։ То, что обнаружено на скальных рисунках, схожие с дарнесом. Ժայռապատկերներում հանդիպող հիերոգլիֆները, որոնք դեռ վերծանված չեն, ոչ մի կապ չունեն հայոց տարերի հետ, որովհետև դրանք ծվրված են տարբեր վայրերում եւ տեքստային կապակցված իմաստ չեն կազմում։ Получился какой-то текст. Սրանից չի կարելի բխեցնել, թե Մեսրոպ Մաշտոցը ուղղակի կերպով օգտվել է դրանից։ Անկասկած գոյություն ունեցել են միջանկյալ լողակներ, միջանկյալ տարբերակներ։ Ես միջև անգամ ենթադրում եմ, որ հայոց գրերը մինչև Մեսրոպ Մաշտոցը չեն եղել հորիզոնական, ինչպես որ ներկայում են ձախից աջ, այլ ամենայն հավանականությամբ կարող պետք է լինեին շրջանակաձև, շրջանաձև։ Ցանկացած ազգ, երբ որ ստեղծում է տարային համակարգ, տարային համակարգը պետք է բավարարեր ամբողջ արարչական տիեզերական գիտելիքներին։ Եթե չբավարարեր, նա տարային համակարգ կոչվել չէր կարող, տարր կոչվել չէր կարող։
որտեղ դա ոչ թե գծապատկեր է, տարը ոչ թե գծապատկեր է, այլ ամբողջ մի գիտելիքների խթացում է մի տարի մեջ։ Среди многих версий о создании армянского алфавита наиболее интересной является Հայոց այբուբենի ստեղծման բազմ վարկածներից ինձ ավելի հետաքրքրեց Մուրայովի հիպոթեզը։ Հունական այբուբենի տարերում հայտնաբերված օրինաչափությունները նա տարածեց Դանիելյան գրերի վրա։ Խորացնելով նրա մեթոդը ինձ հաջողվեց նույնատիպ սկզբունքներ հայտնաբերել հայոց այբուբենում։ Մաշտոցյան տարերը կառուցված են երկու էլեմենտներից՝ հիմնական եւ օժանդակ։ Հիմնական էլեմենտները 8-ն են, իսկ օժանդակները 5-ը։ Վերլուծությունը ցույց տվեց, որ հիմնականները արտացոլում են արիստոտելյան փիլիսոփայության կատեգորիաները, իսկ երկրորդականները տարերքներն են՝ հող, ջուր, օդ, կրակ եւ եթեր, որոնց միակցումից ծնվում է ոգի։ Այս մեթոդի շնորհիվ հաջողվեց պարզել տարերի հերթականության եւ անվանումների հետ կապված մի շարք օրինաչափություններ։ Հիմնականում ուշադրություն է դարձվել հայոց գրերի արտաքին համատության հարցերին։ Ըստ էության, մենք միջևորը չունենք հայոց գրերի ներքին համակարգին վերաբերող մի ամփոփիչ եւ սպառիչ աշխատություն։ Իսկ ինչ է նշանակում հայոց գրերի ներքին վերականգնում։ Միջևորը գործել է միայն արտաքին համատության սկզբունքը, այսինքն վերցվել է որևէ գրանշան եւ համապատվել հունական, արամեական կամ իրանական գրանշանների հետ։ Ըստ էության, գրանշանների արտաքին համատությունը սահմանապակվել է միայն գծապատկերային ճապանիշներով։ Եվ անուշադրության է մատնվել այն հանգամանքը, որ վերջին հաշվով գրանշանը ոչ այլ ինչ է, քան հայոց լեզվի հնչյունները նշանակելու պատկեր, միջոց։ Այս տեսանկյունից իմ խորին համոզմամբ անջատվել է հայոց այբուբենի ուսումնասիրությունը հայոց լեզվի հնչյունական համակարգի ուսումնասիրությունից։ Հետևաբար, եթե մենք ցանկանում ենք խորամուխ լինել հայոց այբուբենի ծագման և զարգացման առանձնահատկությունների մեջ, մենք պետք է սկսենք հայոց լեզվի հնչյունական համակարգի խորազնի քննությունից։ Որն է խնդիրը։ Մենք գիտենք, որ հնչյունաբանության մեջ կան իրար նման հնչյուններ, իրար նման հնչող հնչույթներ, հետևաբար այս հնչյունային համակարգը մենք կարող ենք փոխադրել գծապատկերային դաշտ եւ խոսել իրար նման գծապատկերների մասին։ Աստվածաշնչային առաջության 6 օրերը որպես բառային համակարգ դա տիեզերական խորհրդանիշ է, կարգավորված համակարգ է, որը օրինաչափ հաջորդականությամբ դրսևորված է ամեն ինչի մեջ, երկրային բոլոր ձևերի մեջ, դա կարող է լինել ճարտարապետություն, կարող է լինել տար, զարդ, բար, այսինքն դա այդ ամբողջական համակարգը որոշակի այդ գիտելիքի կրող է բառային համակարգում, որը ես վերածել եմ երկրաչափական պատկերի եւ անվանել եմ մարդու աշխարհընկալումների երկրաչափական մոդել։ Այդ մոդելը ինքնին արդեն ճարտարապետական կառույցներից հայտնի Զվարթնոցի հատակագիծն է, որը նաև նախագծային ամբողջ համակարգ է բոլոր տիպի ճարտարապետական կառույցների նախագծման եւ կառուցման համար, անկախ տաճարի տիպից, ձևից, ժամանակից։ Ասենք 4-րդ օրվա երկրաչափական պատկերը իր ներհակ հատկանիշ ունեցող գծերով, որ առաջացան, ասենք 4-րդ օր առաջացած 4 տարերքները, հողը, ջուրը, օդը, հուրը, դրանց ներհակ հատկանիշները, ասենք այդ ձևաստեղծ գծերը դարել են իմ ուսումնասիրությունների արդյունքում եմ ստացել, որ դրանք դարել են սինագոգան, փյունիկյան, արամեական տարերի գծապատկերները։ Այսինքն այդ տվյալ գծագիրը, 4-րդ օրվա գծագիրը դարձավ առաջի տարատեսակների ոնց որ նախագծման կամ մայր գծապատկեր։ Այսինքն այդ խորհուրդների գիտությունը ուներ ինքը, գիտելիքները կար, մեր քրմական գրականության մեջ կար, այսինքն չէր կարող Մաշտոցը նստել բոլոր ամբողջ մեր տարածքներում մանգար, բոլոր հնչյունները մեկ առ մեկ նշեր, գտներ են կարևոր հնչյունները, որոնք որ պետք է գործեին, հետագայում դառնային տար և հնչյուն, ինքը ուղղակի նորովի քրիստոնյաբար մեկնաբանեց այդ ամբողջը, նորովի քրիստոնյական խորհուրդ դրեց տակը, նորովի լուսաբանեց այդ եղածը։ Եթե հայերենում իրար նման են հնչում հ և ե հնչյունները, ընդ որում մենք գիտենք, որ հայերեն ե հնչյունը հետագա շրջանում գրեթե համատարած կերպով դարձել է հ, մենք լուրջ հիմքեր ունենք պնդելու, որ հայերեն հ գրանշանը իր հերթին ծագում է ե գրանշանից, և դա հաստատվում է այդ պատկերների ընդհանրությամբ։ Նույն կերպ էլ
մենք գիտենք, որ հայերենում լծորդվում են ջ եւ չ հնչյունները։ Հետևաբար, տարերը ստեղծելու պահին կամ ժամանակ մենք կարող ենք ստույգ կերպով ասել, որ այդ հնչյունների միջև կապը տեղափոխվել է նաև գծապատկերային դաշտ եւ չ հնչյունի համար եւ չ գրի համար օգտագործվել է ջ գիրը։ Например, буквы А, С, М имеют օրինակ Ս, Ա, Մ տարերը, որոնք կազմված են մեկ հիմնական տարից եւ մի քանի օժանդակ մասնիկներից։ Ց, Փ, Չ տարերի հիմքում շրջանն է եւ օժանդակ մի քանի մասնիկ։ Արդյունքում, երբ ես խմբավորեցի այն բոլոր տարերը, որոնց հիմքում նույն տարրն էր, ստացվեց հետաքրքիր եռանկյունի։ Բոլոր վարկածների դեպքում գիտնականները անդրադարձել են գծապատկերային նմանություններին։ Եթե գծապատկերներում կան օրինաչափություններ, դրանք չի կարելի անուշադրության մատնել։ Գրաֆիկը արարչության երկրորդ օրվա գծագիրը, որ ասենք երկինքը բաժանվում է երկինք ջրերի եւ երկինքի, այդ բաժանման խորհուրդը հաստորեն տարերի մայր գծապատկերներից երկուսն են, այսինքն մեկը բացված է դեպի ներքև, եւ որ քիչ վազիճակում են նաեւ ամբողջական շրջանը, ամբողջական գաղափարը բաժանվում է երկու մասի, այդ իսված շրջանը նայում է դեպի ներքև, իսկ դեպի բաց վերև բացված կես շրջանը դեպի վերև, այսինքն դրանք արդեն իր բնույթով, ասենք հայերեն Ս տառը կամ Վ տառը, դրանք հենց դրա նախասկիզներն են, Սն ցույց է տալիս դեպի երկինք բացված տարածք, որ աշխատում է դեպի վերև, իսկ Վ դեպի ներքև, Ս տառը, որ նայում է դեպի վերև, բացվածքը դեպի վերև է, այսինքն գաղափարը վերևից իջնում է ներքև, շոշափում է երկրի մակերեսը եւ բարձանում է վերև։ Հետեւաբար այդ շոշափող անցնող այդ գաղափարը դա ոչ այլ ինչ է, եթե ոչ սրբություն մենակ կարող ալինել, որովհետեւ սրբությունն է, որ ոչինչ չի կատարում երկրի վրա։ Գիտենք, որ դա այդպիսի սրբություն է, բայց իրականում նա ոչ մի գործողություն չենք զգում, ինչ ա ինքը, չես ճանաչում, այդ ինչ բան է սրբությունը, բայց ինքը սուրբ ա, ոնց որ սուրբ հատկանիշ ունի, եւ իսկապես տառաձևի վրա որևէ մարմին չկա։ Եթե ասենք գծիկներ լինեին, կողքը աշխատող դեպի գծիկներ, նրանք ցույց են տալիս գործողությունը տվյալ տարի։ Մաշտոցը այդպես է, օրինակ Սն, եթե կանգ առնի վերին հորիզոնականի վրա, որտեղ ասենք շրջանը, ես որ բաժանում եմ ասենք 4 տարեկների, հողի, ջրի, օդի, հերի, հուրը վերևում է, հողը ներքևում է։ Այսինքն տառաձևը, եթե Սն գալիս կանգնում է, որ չի գնում տիեզեր, կանգնում է հուր տարերքի վրա, այսինքն Մ տառն է առաջանում, որի վրա գծիկ կա։ Այդ գծիկը ցույց է տալիս տվյալ տարի պատկանելությունը որևէ տարերքի եւ գործողություն է տալիս։ Հետևաբար սրբությունը վերածվում է մարգարեության։ Մաշտոցը փաստորեն ստեղծեց մի համակարգ, տարերի համակարգ, որի մեջ կա եւ գաղափարական բովանդակություն եւ տարաձևի մեջ եւ ունի թվային համակարգ նաեւ։ Այսինքն նա իր մեջ կրում է բառային բովանդակություն, գաղափար եւ թվային համակարգ, որը դա կաբալիստիկայի հիմքն է, եւ ինչով է արդահայտում այդ, քանի որ ասենք 4 շարք է ստեղծել, յուրաքանչյուր շարքը որում անվանված է, այնտեղ յոթնագրանքում կա, որ առաջին շարքը դա արարչական շարքն է, երկրորդ շարքը իմաստասիրական, երրորդ շարքը ուրեմն ճարտասանական, չորրորդ շարքը ռաբինական, եւ յուրաքանչյուր շարքի թվային արժեքը 1-ից մինչև 9 թվով ավարտվում է, եւ մյուս շարքերը փաստորեն կրկնում են առաջի շարքերին, 10-ը նույնն է ինչ-որ մեկը, 100-ը նույնն է ինչ-որ մեկը, 1000-ը նույնն է, քանի որ այս պլատոնյան համակարգի, որի մասին Մաշտոցը անգիր երևի գիտեր, որովհետև ասենք 10-ը հավասարա 1-ին գումարած 0 էլի 1 է տալիս, այսինքն համակարգը թույլ է տալիս նորովի համակարգ է, Մաշտոցի սարկած համակարգը, նորովի համակարգը, որ կարող ես ասեմ ցանկացած տարին մեկ արժեք ունեցող տարի փոխարեն, Ա-ի փոխարեն դնես Ժ կամ դնես Ռ-ն։ Հետևաբար դու կարող ես նոր համակարգ կարդալ, նոր ձև, օրինակ հայտնի ասենք փոխարինագիր, եղբայրագիր, այդպիսի կաբալիստական անվանումներ կան, որ Աջարյանը բավականին դրանք մշակել է։ Կաբալայի գիտելիքը, այսպես բլավացկանի ասում, այստեղից գնաց Եգիպտոս, Եգիպտոսից Մովսեսի միջոցով եկավ եւ նորից աշխարհով տարածվեց։ Հայոց լեզվի հնչյունական համակարգի խորազնին ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հայոց գրերը զարգացել են հայոց հնչյուններին զուգահեռ։ Այդ երկու երևույթները զարգացել են զուգահեռաբար եւ հնչյունների փոփոխությունը հանգեցրել է գրանշանների փոփոխության։ Մենք կարող ենք պնդել նաեւ, որ հայոց այբուբենը մինչեւ 5-րդ դարը հասնելը
անցել է զարգացման բավականին երկար ճանապարհ։ Այս զարգացումը արկա է այդ ներքին համակարգում։ Գոյություն ունեն փոխկապակցված հնչյուններ, գոյություն ունեն փոխկապակցված գրանշաններ։ Իմ կարծիքով հետագա ուսումնասիրությունները պետք է շարունակվեն հենց այս ուղղությամբ, միշտ հայոց գրերի ուսումնասիրությունը կապակցված պահելով հայոց լեզվի հնչյունների ուսումնասիրության հետ։ Հակառակ դեպքում մենք կմնանք այն միակողմանի արդյունքների մակարդակի վրա, որի վրա գտնվել ենք մինչև օրս։ Так как все алфавиты древние имеют общую основу, они Բոլոր հին այբուբենների հիմքում ընկած է հոգու մոդելը։ Մաշտոցը ևս օգտագործել է այն հարմարեցնելով իր ժամանակին։ Եթե հնդկերենը հիմնված է զգացողությունների տարերի վրա, ապա մաշտոցը օգտագործեց ավելի ընդհանրական հասկացողություն՝ փիլիսոփայական կատեգորիաների տարերը։ Վերցնելով հնագույն նշանագրերից 8-ից 10 մասնիկ եւ լրացնելով օժանդակ էլեմենտներով, մաշտոցը սինթեզեց հայոց այբուբենը։ Իս դրեմիղ знаков Մաշտոցը տեղյակ էր կաբալիստիկային, այլապես չէր կարող թիվ դնել տարերին, չէր կարող այնպիսի թիվ դնել, որ բարային համակարգում, ասենք, որևէ բարի մեջ այդ թվերի գումարը ստեղծի իր բարի պատկերը։ Հետևաբար այդ բարի տարերի քանակը կախված իր թվային արժեքից պետք է բավարարեն իր բարի բովանդակությանը։ Սա քորը գիտելիք է, այսպիսի գիտելիք պետք է ունենաս, որ կարողանաս, օրինակ, աստված բարը Եբրայերենում հավասարա 26-ի ընդհանուր գումարը, հայերենում եթե գրենք աստված, չեր ստացվում 26, գրում է աստուած, այդպես է գրվում, ով յունով է գրվում, որի արժեքների գումարը ընդհանուր էլի 26 է կազմում, հետևաբար գիտակցված է կատարվել, որ ու չի հնարվել նույնիսկ, յունը դեռ ու չի եղել, միացությունն է, ոյի և յունի միացությանը է ու կարտասում, որը բավարարում էր նաև այդ թվային համակարգը ճիշտ արտահայտելու։ Միջանկյալ օղակները եղել են կամ ձեռագիր, կամ ինչ-որ այլ տեսքով, որից անկասկած մաշտոց օգտվել է։ Մի բան փաստ է, որ եղել են նախամաշտոցյան գիր գրականություն բավականին հարուստ, որը հետագայում ամբողջությամբ ներմուծվել է քրիստոնեական մշակույթի մեջ։ Մի շատ գեղեցիկ օրինակ կա Թոթի գրքից, ասենք, տենտեղ ասում են Քրիստոսին, որ տանում են եկեղեցի ճանաչողության, կերաճանաչողության համար, ռաբին հարցնում է, որ տարերը հերթականությամբ կրկնի, ասենք, ասում է ասա ալև, նա ասում է ալև, ասում է կրկնի բետ, ասում է չէ, ոնց կրկնեմ բետ, չի հրաժարվում է կրկնել, դու ինչ ասեցիր ալևի մասին, որ ես կրկնեմ բետի մասին, որտեւ ալևը ոչ թե միայն ուղղակի տար է, գծապատկեր է, այլ նրա մեջ բովանդակություն կա, ու սկսում է բացատրել, որ ինչու է երեք ճյուղ, ինչի, որ տարերքին է պատկանում, որ կենդանակերպին է պատկանում, այսինքն ինքը բնութագրումը տարի ամբողջ բնութագիրը, որը տիեզերական խորհրդանիշ է իր մեջ կրում, եւ ամբողջ տարերը կրկնելուց հետո, բացադրելուց հետո, այս ռաբին ասում է, ինչի՞ եք բերես երեխային իզ մոտ սովորելու, սա նորից առաջ է ծնվել։ Մաշտոցը ես համոզված եմ, որ մեծ գիտելիքների տեր մարդ է, մեծ գիտնական է, ոչ թե միայն աստվածային են լույսի շնորհիվ ինքը կարողացավ այդ բոլորը ստեղծել, դա իհարկե անխոս նպաստում է այդ երևույթին, որտեղ մինչև չի տրվում, ոչինչ չի լինում, չի ստեղծվում, բայց նա մեծ խոշոր գիտնական է, խոշոր կաբալիստ է, բազում գիտելիքների տեր, եւ կարծում եմ նույնիսկ, որ իր ձեռքի տակ եղել է հին գրեր, այն Դանիելյան գրերից բացի նաեւ ինչ-որ գրեր են տեղի կամ գաղափարագրեր են եղել, որոնք իմաստները իմացել է, կարող է քրմական գրքեր են ունեցել, որոնք գրվել են, գիտելիք ա եղել դրա տակ, նույնիսկ այդ կաբալիստիկան, որ ասում են ուրիշից է եկել, ուրիշից ծանոթացել, ասենք, եբրայական կաբալիստիկային, բայց իրականում կարող ենք այդ կաբալիստիկան ունեցել ենք նաև Հայաստանում, որովհետև համակարգի խորհրդանիշներից մեկը անգամ ամենակարևոր խորհրդանիշ Մարքսիստն է։